Առաջ չէինք դիմել Վենետիկի հանձնաժողով եւ ձեզ հարցնում են թե ինչի չեք դիմում Վենետիկի հանձնաժողով դուք այսպեսի պատասխան եք ունել ասում եք որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը հաշվետու է միայն Հայաստանի ժողովրդին այլ մարդկանց ովքեր մեզ քվեն տվել ովքեր մեզ համար քվեարկել են հիմա այդ դեպքում ինչու է առաջացել Վենետիկի հանձնաժողովի կարծիքն էլ հաշվի առնել ինձ մոտ զարմանք է առաջացնում որ նման հարց կա եւ նման հարց եք դուք ինձ տալիս բացատրեմ ինչու որովհետեւ երթե մենք գնում էինք հանրաքվեի ճանապարհով, որը որ լիապարփակ ձևով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կարծիքն է, այդ դեպքում իրականում որևիցե մեկին հարցնելու բան չկա եւ որևիցե մեկի կարծիքը տակը դնելու չկա։ Էլ չեմ ասում, որ մենք չենք բացառել նույնիսկ այդ ժամանակահատվածում Վենետիկի հանձնաժողովի հետ համագործակցություն ունենալը։ Ուստի այս, եթե այտենց շատ չոր խոսենք, հա, այս պարագայում, երբ որ հանրաքվեի ճանապարհը կորոնավիրուսի պատճառով ուղղակի անհնար է դարձել, ընտրել ենք եւս մեկ ամենաօրինական տարբերակը, որը որ կգնանք, բայց միևնույն ժամանակ կրկնում եմ, հանրաքվեն դա ամենաժողովրդավարական ամենաբան տարբերակն է, որի պարագայում ներեցեք Հայաստանության ժողովրդի կարծիքը միանշանակ շատ ավելի կարևոր է։ Վենետիկի հանձնաժողովի վերաբերյալ իշխոր խմբակցության պատգամավորների կողմից հնչել է նաև քննադատություն, այսօր խորհրդարանում հիշեցրեցին նաև այդ մասին, ինչով է պայմանավորված, որ հենց այս փուլում ձեզ համար դարձավ վստահելի, հա, խորհրդատվական կարծիքը այդ կառույցի։ Գիտեք ինչ, հարցը վստահելիության կամ չվստահելիության մեջ չէ, հարցը նրա մեջ է, որ մենք ստեղծված իրավիճակում ընտրում ենք ամենա օրենսդրական, ամենաօրինական, ամենաանխոցելի տարբերակը եւ եթե պետք է այդ ընթացքում նույնիսկ չգիտեմ մեկ այլ կառույցից էլ հարցնել, եւս մի ավելի այլ կառույցից հարցնել, կարելի է դա անել, առավել եւս որ մենք վստահ ենք, որ այն գործընթացը, որը որ տեղի ունենում եւ այն գործընթացը, որը որ դրդել է այն է դատավորների դատանի նախագահ նշանակել է 12 տարով եւ այդ հնարավորությունը այլևս չտալը դատավորներին, այսինքն համանդրությունը ընդունելը, բայց լիարժեք գործողության մեջ ցույց չտալը, որ ինքը լինի, որևիցե մեկի մոտ, որևիցե կառույցի մոտ չի կարող կասկած հարուցել իր արդարության առումով։ Պարոն Սիմոնյան, Դավիթ Հարությունյանն ասում է, որ հանրաքվեն, եթե չեղարկվում է, դա կարող են անել միայն ՀՀՍԴ ուղարկելով եւ ՍԴ-ն դա պետք է ճանաչի հակասահմանադրական նոր ազգային ժողովրդիություն, դա հնարավոր չի չեղարկել եւ հնարավոր չի լուծել։ Դուք ինչ կարծիք ունեք։ Գիտեք ինչ, ստեղ մենք իրավիճակը ինչի է նման բարթացել, ոսենց երկար տևում ու ինչ ենք մենք անընդհատ սրա մասին խոսում, որովհետեւ մի իրավիճակ է ստեղծվել, որ համանդրական դատարանը փաստացի պետք է ինչ որ փուլերում կամ ինչ որ հարցերի պարագայում կարծիք տա ինքը իր մասին։ Չի կարող ինքը իրեն դատել, չակերտավոր, դատավորը չի կարող ինքը իրեն դատել։ Եվ այս պարագայում այդ որ խոսում ենք, չէ՞, դատական ճգնաժամի մասին, սա նաև ճգնաժամի մի մասն է, եւ համանդրական դատարանը չի կարող ինքը իր մասին դրա կամ բացասական եզրակացություն տա, որտեղ խնդիրը հենց համանդրական դատարանի հետ է։ Կա տեսակի, որ խնդիրը բոլորովին էլ կորոնավիրուսը չէ, որ չեղարկվել է համանրդրական հանրաքվեն, դուք էլ հարցումներ եք արել, հաշվարկ եք արել, պարզել եք, որ տապալվելու է հանրաքվեն, դրա համար էլ որոշել եք այս ճանապարհով գնալ, դա ինչքանով է համապատասխանում իրականությանը։ Դա ծիծաղելի վարկած է եւ ծիծաղը առաջացնում, որովհետեւ նախև առաջ նման բան չկա, հակառակը մեր համար ամենացանկալի տարբերակը հանրաքվեն է եւ վերջի վերջո ամենամեծ հարցումների պարագայում դուք կարող եք ինքներդ հարցումներ անել եւ տեսնել, որ նախ Facebook-ից եւ կառավարվող լրատվամիջոցների տակ կառավարվող մեկնաբանություն գրողներից բացի գոյություն ունի աշխարհ Հայաստանի Հանրապետություն, Հայաստանյան քաղաքացիներ, որոնք ստանում են այն սպասումները, որոնք որ կան, վերանորոգվում են ճանապարհները, բանակի վիճակը լավանում է, լավացել է տոնտես վարողները, մրցակցություն կա եւ այլ, այսինքն կա մի իրավիճակ, որտեղ լրատվամիջոցներ որոշ փորձում են ինչ-որ տեսիլք ստեղծել եւ կա իրականություն։ Եթե մենք դուրս ենք գալիս այդ համացանցային իրականությունից եւ կտեսնենք, որ ամեն ինչ նորմալ, իսկ եթե խնդիր լինի հաջորդ ընտրությունների ժամանակ խոսանք, որին ընդամենը 3 տարի է մնացել, ու եւս մի բան ավելացնեմ, այդ բաների մասին խոսում են այն մարդիկ, ովքեր նույնիսկ չհամարցակվեցին
ոչինչ ամբար ստեղծեն։ Դա դա չեմ նորանալ։ Խորհրդարանական ընդդիմությանը նկատի ունեք խորհրդարանական։ Չէ, չեմ կոնկրետ։ Այսօր անվանում էին, որ կեղծ օրակարգ եք վերում, օրինակ մասնավորապես ԲՀԿ-ից այդպիսի տեսակետին։ Տեսեք, որ կեղծ օրակարգ եք վերում եւ այստեղ նաեւ քաղաքական կոնսենսուսի խնդիր չկա։ Ասեմ, հա, տեսեք, նախ եւ առաջ ես չեմ շտապում որևիցե դիմադիր ազգային ժողովի դիմադիր գործընկերոջ հետ արած արտահայտության մասով մեկնաբանություն անել, որովհետև օրենքը դեռ վերջնական չի բերվել, կլինի առաջին երկրորդ ընթերցում, մենք քննարկումներ կունենանք եւ չեմ բացառում, որ նաեւ կարող է լուսավոր Հայաստան, օրինակ, միանա կամ բարգավաճ Հայաստանը միանա, քննարկենք, տեսնենք ինչ կլինի։ Ես նկատի ունեմ այն բոլոր մարդկանց, ովքեր որ այսօր ասում են, որ նման մտավախություն կա, ես իրենց խորհուրդ եմ տալիս եւ կոչ եմ անում, լինելու են դեպքեր, որ ենթադրենք այս համանդրական հարցի հետ կապված քննարկումներ ունեն։ Այն ժամանակ չկարողացան ոչինչ ճամբար ձևավորեն, թող հիմա որևիցե ճամբար ձևավորեն։ Իրենցից որևիցե մեկը, կրկնում եմ, չհամարձակվեց այդ ճամբարը ձևավորել։ Բայց խորհրդարանից դուրս ձևավորվել էր ըստեյության ոչի ճամբար։ Վերջի, այո, ձևավորվել էր վերջի օրով, վերջի օրով։ Բայց խորհրդարանի ներսում որոշել էին անմասն մնալ գործընթացներից, ոչ այոյի, ոչ ոչի ճամբարին էին ըստեյության։ Ինչո՞ւ է տարբերում խորհրդարանից դուրս գործիչը խորհրդարանի ներսի եղած գործիչը, ասեք։ Նաև քվեարկելու իրավունք։ Նաև քվեարկության իրավունք, նաև վստահության եւ ժողովրդի ներկայացչական մանդատ ստանալու ավելի մեծ հնարավորությունով, չէ՞, ստացել են, հարտնվել են այն ուժերը, որոնք ավելի մեծ վստահություն են ստացել։ Բայց իրենք հայտարարեցին, որ ոչ լեգիտիմ է այս ողջ գործընթացը եւ ինքն չեն պատրաստում այս։ Տեսեք, քաղաքական գործիչը, քաղաքական կառույցը, եթե վերանանք իրականությունից, եթե կա իշխանություն պայմանական իրենց մեկնաբանությամբ եւ համանդրական դատարան կամ դատական համակարգ ինչ որ գործընթաց, դա չի կարող կեղծորակապել։ Համանդրական դատարանը եւ դատական համակարգը, որ իշխանության ճյուղերից մեկն է, չի կարող կեղծ վարկակ լինել, որովհետեւ դա նշանակում է, որ դու ասում ես, որ Հայաստանի Հանրապետության իշխանության ճյուղերից մեկի հետ կապված խնդիրը իրականում կարևոր չի Հայաստանի Հանրապետության համար։ Դա ինքնին նոնսենս է։ Դե իրենք ընդհանրապես գտնում են, որ խնդիր չկա, ծրանում են, ինքնին կապված։ Գիտեք ինչ, ես տենց բան նախ չեմ լսել հստակ, որովհետեւ նա եւ վերջի վերջո, եթե իշխող խմբակցություն եւ համանդրական դատարանը ինչ որ հարցում այսպես ասած խնդիր են տեսնում, ապա իրենց արդեն խնդիր տեսնելը չտեսնելը դա արդեն ճաշակի եւ միգուցե քաղաքական բան է։ Ես ճիշտ հասկանում եմ, հական դիմակների հետ կապած, հա, եթե կարելի է, դու գտնեք, որ ազգային ժողովի ղեկավարությունը կարող է падգամավորի նկատողություն անել եւ դահլիճից հանել դիմակ չկրելու համար։ Ունի այդ իրավասությունը, թե չունի։ Գիտեք ինչ, ազգային ժողովի ղեկավար կազմը եւ նիստը վարողը պետք է ապահովի բնականոն գործընթաց ազգային ժողովի նիստերի դահլիճում, համաձայն եք ինձ հետ։ Եվ եթե ազգային ժողովի նիստերի դահլիճում համաճարակի պարագայում նման դեպք է տեղի ունենում եւ ասենք մեկը ասում է, որ ես դիմակ չեմ կրում սկզբունքային, ասենք ինչ անշանակում, ոնց որ գաս մեկին հատուկ սկսես վարակել։ Այլ հարց է, ես հասկանում եմ այդ հարցը բարձրացնողների եւ ինչպես նաեւ ձեր հարցադրման հիմնական պատճառը, որ միգուցե կոնկրետ կանոնակարգ օրենքում գրված չի, որ դիմակ կրելու համար չի կարելի, բայց ներողություն եմ խնդրում, աշխարհը ծանոթ չի նաեւ COVID-ին եւ մենք բոլորս ես անձամբ առաջի կամ որ սենց այո դուք եք, չէ՞, դենց այո դու ֆիլմերում էինք տեսնում եւ խաղարկել դա, որ գիտեք ինչ չի կարելի, այո, ազգային ժողովի նիստերի դահլիճում ներողություն եմ խնդրում, բայց ազգային ժողովի падգամավորները պետք է ապահովագրված լինեն, որտեղ մենք ունենք նաեւ տարիքով մեծ падգամավորներ նիստերի դահլիճում, որոնք այնուամենայնիվ գալիս են, աշխատում են եւ ինքն իրավունք ունենք իրենց ռիսկի ենթարկել։ Շատ լավ, Էդմոն Մարոյանն ասում է, դերասանություն է ձեր այս դիմակները, ինքը ասում է, որ այս ֆլեշ մոբերը ասամենից դերասանություն է, որովհետև երբ որ ինքը ասում է, որ պետք է դիմակ, դուք բոլորը թե դրա հանդեղ չեք դնում, եւ հիմա նոր ասել եք ուշացած, երբ որ բանվանից անցել է վարակվել է, սկսել եք նոր դիմակ գրել, ինչը դերասանություն է։ Տեսեք, դիմակ գրելու մասին, եթե մենք ընդհանրապես խոսում ենք, դիմակի թեման, այսպես ասած, ամբողջ աշխարհում օր առ օր փոխվում է եւ փոխվել է մինչ օրս, որտեղ համաշխարհային առողջապահական կազմակերպությունը իրարամերժ հաճախակի հայտարարություն է արել դիմակի հետ կապված եւ միջև հիմա ապացուցված չի 100%-անոցը, բայց այսօրվա դրությամբ աշխարհի բոլոր երկրները ասում են, որ դիմակը այնուամենայնիվ, եթե ոչ ամբողջությամբ, բայց 90%-ով կանխարգելում է, եւ եթե ներողություն խնդրում, մենք հնարավորություն ունենք 90%-ով կանխարգելել, մենք այդ քայլին պետք է գնանք, որտեվ խոսքը գնում է մարդկանց կյանքերի մասին։ Ինչ վերաբերում է, ես ասում եմ, իրանք չեն անում,
Դա արդեն զավեշտ է հիշեցնում, որովհետև մի որոշ ժամանակահատված իրանք իմանում էին, թե մենք ինչ նախաբան ունենք, կառավարությունը ինչ ծրագիր ունի, մի ժամ առաջ ասում են, մենք սենց բան ենք առաջարկում, հետո գալիս ասում էին, որ մենք դա առաջարկեցինք, դու կարեցիք, հետո այնքան ասելի մոտ տպավորությունը, օրինակ մեծ 20-յակը Էդմոն Մարուկյանի հետ ճշտում իր օրակարգը նոր է բանանում, ուստի լուրջ չեմ վերաբերվում, որովհետև եթե դերասանության մասին ենք խոսում, ապա